Բարի լույս սիրելիներս, Քրիստոս հարյավ իմերելոց, տեսնենք ինչու է կարևոր ճիշտ ժամանակ օգտագործել մեր փրկությանը հասնելու համար։ Ահա թե ինչու պատրաստ եմ միշտ հիշեցնելու ձեզ այն բաները, առավել ևս գիտակներին եւ այդ ճշմարտությանը վերահասու եղածներին ու նրանում հաստատվածներին, քանի որ իրավունք եմ համարում, քանի դեռ այս մարմնի մեջ եմ, արթուն պահել ձեզ հիշեցումներով։ Գիտեմ, որ շուտով մեկնելու եմ այս մարմնից, ինչպես որ Տեր Հիսուս Քրիստոս ինձ հայտնեց, եւ շտապում եմ միշտ ձեզ հորդորել, որպեսզի այս աշխարհից իմ մեկնելուց հետո էլ վերհիշեք իմ այս ասած խոսքերը։ Գիտեք, սիրելիներ, ինչու է Պետրոս Առաքյալը մեզ ամեն անգամ այս խոսքերով հիշեցնում, հատկապես գիտակներ նրանց, ովքեր կարծում են, թե իրենք հոգևոր կյանքի մեջ հասունացել են, շատ բան գիտեն եւ միայնակ կարող են չարի հետ պայքարել։ Մարդը միայնակ չի կարող սատանայի դեմ պայքարել, եթե ինքը Հիսուս չունենա եւ Աստծո խոսքով ինքը չհզորանա եւ Աստծո խոսքը իբրև հզորզենք իր ձեռքի մեջ չլինի։ Աստված դժոխքը ստեղծել է սատանայի համար, բայց սատանան չի ուզում միայնակ այնտեղ հայտնվել եւ ուզում է Աստծո ստեղծագործության թագ ու պսակը մարդուն իր հետ տանել եւ դրանով մարդու միջոցով Աստծուն ցավ պատճառել։ Սա է պատճառը, ասում եք, քանի դեռ այս մարմնի մեջ եմ, ձեզ անդադար պիտի հիշեցնեմ, որպեսզի դուք Աստծո խոսքով զարդարվեք, Աստծո խոսքով հզորանաք, հավատքի կյանք ապրեք, որպեսզի սատանան ձեզ չհաղթի։ Եվ ասում եմ, ինչու եմ շտապում, որովհետև գիտեմ, որ իմ ժամանակը մոտեցել է, շուտով պիտի գնամ, ինչպես որ Հիսուս էր խոստացել։ Գիտեք, որ Պետրոս Առաքյալը գնում էր դեպի Հռոմ եւ այնտեղ էլ գլխիվայր խաչվեց հանուն Քրիստոսի համար։ Ամեն մեկս պետք է հասկանա, որ այս աշխարհի մեջ մեր ժամանակն էր սահմանափակ է։ Տեսեք, Պետրոս Առաքյալը ամեն ինչ անում է, շտապում է, որպեսզի մեզ նորից հիշեցնի, որ սիրելիներս, հանկարծ Քրիստոսին չթողնեք, առանց Քրիստոսի չապրեք այս կյանքի մեջ եւ ձեր վրա հույս չդնեք, որովհետեւ մենք չենք կարող միայնակ սատանեն հաղթանակ տանել։ Եվ ինչի համար է հիշեցնում, ասում եմ, որ ես մեռնեմ, իմ մեռնելուց հետո էլ իմ այս խոսքերը հիշեք։ Պետրոս Առաքյալը արդեն 2000 տարի չկա։ Մենք կարդում ենք այս տողերը եւ ամեն անգամ հիշում ենք։ Եվ ինչ է ասում Հիսուս Պետրոս Առաքյալին. Սիմոն, Սիմոն, սատանան ուզում էր ձեզ հնձել, բայց ես աղոթեցի ձեզ համար, որպեսզի ձեր կյանքերը չվերցնի։ Ուրեմն մեր հաղթանակի նաեւ գրավականը Հիսուսի արված աղոթն է մեզ համար։ Եթե Հիսուս մեզ համար չաղոթի, Հիսուս մեզ համար չխնդրի, մենք միայնակ չենք կարող դեմ կանգնել չարին, որովհետև հարվածը այնտեղից է գալիս, որտեղից չենք սպասում։ Հարազատից, մտերիմից, բարեկամից, թիկունքից, դիմացից, մեր կողքերից, ամեն տեղից այդ գրոհը մեզ վրա գալիս է։ Եվ միայն Հիսուսով ենք մենք պաշտպանված, որ կարողանում ենք դիմադրել։ Ուրեմն այս խոսքերը լավ հիշենք, սիրելիներ, մեր ժամանակն օգտագործենք հավիտենական կյանքը հասնելու համար։ Ժամանակն օգտագործենք Հիսուսի սերը ընդունելու, այդ սիրով ապրելու եւ այդ սիրով գործելու, զորավոր գործեր կատարելու այս աշխարհի մեջ։